ուզում եմ նաև ասել մեր ժողովրդին, որոնք իրավացիորեն վրդովված են, որ ընդդիմադիր երեք կուսակցություններ ընտրակաշառք են բաժանել, ուզում եմ ասել, որ ընտրակաշառք բաժանողները բոլորը պետք է ձերբակալվեն, եւ ես կարծում եմ, որ եւ ոչ միայն կարծում եմ, եւ կոչ եմ անում մեր իրավապահ մարմիններին գնալ մինչև վերև, որովհետև բավարար չի ձերբակալել մի քանի տեղային տասովշիկների։ Պետք է գնալ մինչև վերև։ Ինձ համար եւ ցանկացած բանական, ինձ համար եւ ցանկացած, պատասխանում եմ, բանական մարդու համար ակնհայտ է, որ չէր կարող մի հատ ուղղակի մի տասովշիկ զատնել եւ որոշել, որ ինքը պետք է ընտրակաշառք բաժանի իր շենքի բնակիչներին։ Ոչ, ակնհայտ է, որ նախ այդ տասովշիկին այդ գումարները տվել են, եւ ակնհայտ է, որ տալուց էլ հրահանգել են, ասել են՝ «Էս քեզ փող, էս քեզ փող, մի վայրկյան, էս քեզ փող, կգնաս եւ կմուծես, որպեսզի ընտրեն մեզ»։ Ինձ համար ակնհայտ է, որ պատասխանատվություն են կրում երեք կուսակցությունները՝ Ուժեղ Հայաստանը, Հայաստան դաշինքը եւ Բարգավաճ Հայաստան։ Ինձ համար ակնհայտ է, որ այդ կուսակցությունների ղեկավարությունն է կազմակերպել եւ ուղղորդել այդ ընտրակաշառքները, եւ ես կոչ եմ անում իրավապահ մարմիններին բացահայտել այս սխեման։